Ողջունում եմ բոլոր ներկաներին, հարգելի, սիրելի հայացք։ Ընդամենը տարի ու կես է անցել, երբ մենք բոլորս մի մարդու նման կանգնեցինք և ասեցինք, որ չենք հանդուրժելու այն, ինչ երկար տարիներ տիրում էր Հայաստանի Հանրապետությունում։ Չենք հանդուրժելու այն բեսպրիձելը, չենք հանդուրժելու այն ամենաթողությունը, այն ամեն ոլորտում քավոր սանիկ բարեկամ արատավոր երևույթները, չենք հանդուրժելու այն, որ բանակում կան խնդիրներ, չենք հանդուրժելու, որ կրթական համակարգում կան խնդիրներ, չենք հանդուրժելու, կանգնեցինք և միահամուռ ձևով Հայաստանում տեղի ունեցավ իշխանափոխություն։ Կարծում եմ բոլորս այլ տեսակ էինք պատկերացնում նոր Հայաստանը, այլ տեսակ և ամենակարևորը սոցիալական արդարության վերականգնումն էինք պատկերացնում, և մենք բոլորս ոտքի կանգնեցինք։ Կարծում եք այսօր վերականգնվել է սոցիալական արդարությունը Հայաստանում։ Տեսեք, շատ պատերազմող երկրում զոհված ազատամարտիկի կամ ազատամարտիկի պրոբլեմ, ընտանիքի պրոբլեմ, պրոբլեմ բառը և այդ հասկացողությունը, դրանք պետք է լինեն հականիշներ։ Չի կարող երկիրը, որը պատերազմում է ռեսուրսով անհամատ մեծ պետության հետ, որի ամենամեծ ռեսուրսը հայրենասիրությունն է և մեր հերոս տղաների անձնազորությունը, պատերազմից հետո այս վիճակում թողնել այս մարդկանց ընտանիքները։ Հարգելի սևազգեստ մայրեր, ես տեսա, որ դուք այստեղ եք, ևս մեկ անգամ ասում եմ իմ անունից, ասում եմ իմ ընկերների անունից, խոնարհում ենք ձեր առջև, ենք փաստել, որ իդեմս մեծ ու մեզ ունեք տղաներ, որոնք որ 24 ժամ պատրաստ են ձեր կողքին լինել։ Ազատամարտիկների մասին խոսեցին, զինծառայողների մասին խոսեցին, լավ, ոնց կարելի է այս աստիճան փևերվածություն ունենալ նոր Հայաստանում։ Լավ, հնում լավ չէր, հասկացանք, ու մի չասում ես, ասում էր, առաջ բա ընչի չէիք խոսում, էստեղ ներկաների գոնեթե են մարդկանցից, ում ես եմ ճանաչում, 10-20 տարի խոսում են, պայքարում են և անձնազոհաբար անում են ամեն ինչ, որպեսի Հայաստանում վերականգնվի օրինակությունը, ամեն մի բան դարձել են մատի փաթաթան։ Սրա ժամանակ ցենց չէր, նրա ժամանակ հասկացանք, որ լավ լիներ, իշխանափոխություն չէր լինի։ Իսկ եթե եղել, մարդիկ ուզում են ինչ-որ փոփոխություն, ուզում են դրական փոփոխություն։ Մաքսիմում չենք քաղաքականացնում այսօր այն, ինչի համար մենք հավաքվել ենք, բայց ասում են, կամ դու ես զբաղվում քաղաքականությամբ, կամ քաղաքականությունը քեզնով։ Ես համոզված եմ, որ միայն քաղաքական, հասարակական, ճիշտ պայքարի, ճիշտ կառուցողական նաև պրեսինգի միջոցով հնարավոր է հասնել դրական արդյունքների։ Հայաստանի Հանրապետությունում ի սկզբանե եղել է շատ ճիշտ մոտեցում, մարդիկ հավաքվել են, փորձել են լուծել իրենց խնդիրները, ամեն ձևով այդ հարցերը ճնշվել են։ Հիմա կարծում եմ ժողովրդավարությունը ոչ մեկին չի կարող ճնշել։ Հավաքվենք, առաջ քաշենք խնդիրները, առաջ քաշենք, ես համոզված եմ, որ այսօր էլի ելույթներ են լինելու ու ամեն մեկը ոլորտային լուրջ խնդիրներ է ասելու։ Բժշկության մասին, խնդիրների մասին չեմ ուզում անգամ անդրադառնալ, որովհետև այնքան ցավալի է տպավորությունը, որ մենք աֆրիկական մի հատ ամենահետամնաց երկրում ենք ապրում։ Լավ, թողես սաղորը հայերի թասիբից կխոսան, լավ, հետա թասիբը երեխեք են ծախում ես երկրում։ Խնդիրները բազմազան են, խնդիրները բազմաբովանդակ են, ողջունում եմ այն բոլոր մարդկանց, ովքեր պատրաստ են իրոք քիչ խոսելու, գործանել, որովհետև շատ խոսացողներ ունենք,
նոր Հայաստանում ինչնաշատ շարշատ խոսացողները։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիցդ, շնորհակալություն եմ հայտնում եւ համոզվածություն եմ նաեւ հայտնում, որ այս շարժումը ունենալով նաեւ իհարկե ապակայական ուղղվածություն հասնելու է այն արդյունքի, որոնք բոլորս այստեղ ակնկալում ենք։ Շնորհակալություն։